Բալիս, բալիս, ժողովուրդ ջան։ Արդեն բաները դնում եք, հա։ Ընտիր ա ալնում։ Չկա էսի փոփոխություն, չի։ Մարդիկ լավ էլ են անում են արդեն։ Վայ, ժողովուրդ ջան, մի վայրկյան։ Երկու օր առաջ էսի դրաշ են, արդեն անում են։ Էս ժողովրդին ասում են երկու օրում թող անեն։ Երկու օրում անող 20 րոպեում կփլի։ Քիչ մնաց։ Քիչ մնաց, ոչինչ։ Պատկեր։ Պատկեր։ Նկարի։ Տանողի տունը մնաս, հա։ Այնց է նկարի։ Պապ, տատ, թոռ, խեն իրար շատ սիրում։ Ասում եմ, իրենք էլ մի խելքի են։ Բա բդի մի խելքին է։ Են, ընտիր ելնում ա, չէ՞։ Հա, բա։ Շատ լավ անում, շատ։ Ախտեր, այն օրը մեկը, երեկ մեկը գրել ասում ա, ես երկու օրում կսարքեի։ Տո սարքածը երկու օրում մեռնի։ Օրը 15 օր աստեղ են։ Վաղը արդեն սվաղի տակա։ Քիչ մնաց, ժողովուրդ ջան, ոչինչ, քիչ մնաց։ Հա։ Հա, հա, հենա, ընտիր ելնում ա։ Հիմնական գործ ա։ Ձենս կտրվավ էս երկու շան։ Հա։ Են խանում գորասը։ Լայնացել, համ էլ լայնացրել են, չէ՞։ Ահա։ Էսի 120 տոննա է, թազա գոստով։ Էսի 120 տոննա, բայց պետք է գրուզավիկներին չթողան սենց էթան, է։ Էն իրանց ճամփով պետք է էթան, թե չէ էլի երեք անիծվի։ Ահա։ Քիչ մնաց, հեսա գազելը քիչ մնաց, արդեն մի քանի օրից սենց կեթ արդեն։ Ահա։ Քիչ մնաց, մի քանի օրից արդեն կանցնես։ Նոյեմբերի 19-ն է, արդեն կարելի է ասել, որ Արարատի ճանշինը, այս ժողովրդին հայտնի Հայանիստի կամուրջը, դեպի Հայանիստ գնացող, Մասիս գնացող կամուրջը, որ փլվել էր շաբաթներ առաջ, ինչի հետևանքով բեռնատարը նաև կողաշրջվել էր, գործը համարյա կարելի ասել 70% մարդիկ արել են։ Արդեն տեղադրվել են։ Էսի բանա, չէ, ծածկնա, չէ, բետոններնա, թե ինչն ա, ժողովուրդ ջան։ Այս բանը որ դրել եք։ Էսի բանի կողքի հեծաներն ա։ Հեծաններ։ Էս, այստեղ ա դրվելու։ Շկավդոս Չէ, արմատուրաները հա, բայց էսի ծածկնա, չէ, հեծանները 120 տոննա նախատեսված։ Արդեն 120 տոննա, երկու անգամ ավել։ Երկու անգամ ավել տեղադրել են արդեն հեծանները։ Իզոլյացիա, հետո բետոն, հետո սետկա, հետո նորից բետոն, հետո նոր ասֆալտ։ Հիմա վերջնական երբ կշահագործվի։ Շահագործվի։ Ամսու 5-ին ասֆալտը օբշի ճանապարհով կլինի։ Բայց ճանապարհն էլ ա, ճանապարհի վրա էլ են գործ Հա։ Բացի մոստից, մոստը 10 օրից պրծնում են։ Հա։ Բայց ասֆալտն էլ հետը 15 Ինչի քավորի սինիներ բռնե։ Քավորի սինիներ բռնե։ Բայց դու որտեղից գիտես ամեն ինչը։ Սուս, վայ։ Ժողովուրդ ջան, նայեք, այն որ զանգում ասում եք, թե մենք երկու օրում այս կամուրջը կսարքենք, այդ ձեր երկու օրվա կամուրջը 20 րոպեում կփլվեր։ Մի բան, եթե երկու օրում պետք է սարքես սենց կամուրջը, վերանորոգես, էդի իմացեք, 20 րոպեում կփլվի։ Հիմա նաև բանն է, չէ, ինչքան է լայնացել։ Լայնացել է։ 1 մետր լայնացել է ու բացի դա արդեն ավելի ամուր, ավելի հաստ այդ, որ ասում է, ծածկեր է, էլի։ Դե հենա տես, սաղ թազա կոնստրուկցիաներ է տակը։ Ժողովուրդ ջան, անուն մի դրեք, խնդրում եմ։ Այն որ զանգում բողոքում եք, Մենք էլ ենք խնդրում, արդեն այն որ զանգում բողոքում եք, ասում եք գործ չեն անում, հենա։ Ժամը քանիսն է, մի հատ ժամը խնդրում եմ ասեք։ 6-ը։ Ժամը 6-ն է, հենա։ Այն որ ասում են ուշ լինի, ուշ լինի։ Կարևորը որակով լինի, որ ժողովուրդը փրկվեն։ Բազրիկները, բանը սաղ տեղում է։ Հա։ Բազրիկները, Հա, սրանք էլ սաղ տեղում է։ Կողքերը դրվելու է այդ պաշտպանիչ ճաղավանդակները չի։ Էն էլ մայթերն է։ Այն մայթերն է, ուղղակի Մայթերն էլ դրան է։ պիտի հասնենք, տեխնոլոգիա։ Շերտերով գնանք, նոր մայթերը դնելու ենք վրան։ Չէ, ոչինչ, ժողովուրդ ջան, այսքան նեղություն եք քաշում, այն քաղաքացին, ով լավ է հասկանում աշխատանքի արդյունքը կտեսնի, էլի։ Էսի ժողովրդի համար են թողել, որ իրանք վաղը գոնե կարողանան բանով անցնել։ Մնաց։ 10 օրից բաց կլինի, ժողովուրդ ջան։ Հե ախպեր։ Համայնքի ղեկավարն ես, հա, գալի հետևում ես, էլի, չէ՞։ Վարչական էլի, վարչական։ Մասիսի տարածքն է, չէ՞, խոշոր ասած։ Համբարձումյանն էլ, որ այն ժամանակ թողային Համբարձումյանը սարքեր, մի նորեր սարք է պրծե։ Ուղղակի դա իր Մասիսի տարածքը չի, Մասիսի գործը չի։ Թե չէ որ թողային նորեր Համբարձումյանը սարքե, Մասիսը ծաղկացնում էր։ Ոչ թե մենակ Մասիսը, այլ հարակից վարչական բնակավայրերն էլ։ Ժողովուրդ ջան, ասում է գործ չեն անում, հենա։ Մի ամիտ եկել ենք, վարչականի ղեկավարն էլ աստեղ։ Բայց հիմնա արդեն երբ բաց կլինի, չնայած ասեց։ Մոտավորապես 10 օր կտևի դե։ Դե էլի լավ է, էլի այն մարդ։ Դե ինքը պետք է ամրություն էլ հավաքի։ Բայց թեթև մարդատարների համար կբացվի, մեծ բեռնատարները արդեն խնդիր ենք ունենալու, էդի Պետք է շրջանցեն իրանց այն մյուս ճանապարհով, չէ՞։ Էդի քննարկման ենթակա է, էլի քննարկենք, տեսնենք ոնց է կարգավորվելու այդ հարցը։ Բայց այն հին պանելը հիշում ես, որ փլվել էր, եկել ենք, ինչքան բարակ էր։ 60 տոննա էր։ Հա, իսկ էսի, մինչև 120, 150 տոննա կարող է տանել։ Լավ տնավարի գործ են անում մարդիկ։ Հա։